Mark das nehing. Ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է խորեցանկությամբ սրտել, ճանաչել և կատարել իր խոսքը. Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 15 և տարվա 11-րդ շաբաթ։ Տարվա 11-րդ շաբաթում մտապահում ենք Եփեսացիներին ուղված նամակի 2-րդ գլխի 8-ից 9-րդ համարները։ Այդ նպատակով եկեք այս հատվածը կարդանք 3 անգամ։ Առաջին անգամ ես կկարդամ, 2-րդ անգամ դուք և 3-րդ անգամ կկարդանք միասին։ Սկսենք։ Շնորհով ենք փրկվել հավատի միջոցով, և սա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է, ոչ էլ գործերիցը, որպեսի ոչ ոք չպարծենա։ Այժմ դուք կկարդաք և ես կլռեմ։ Եվ 3-րդ անգամ կարդանք միասին Եփեսացիներ 2, 8-ից 9 համարներ։ Շնորհով եք փրկվել հավատի միջոցով, և սա ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է, ոչ էլ գործերիցը, որպեսզի ոչ ոք չպարծենա։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարան, Թվոց 27:1-ից 28:31, Սաղմոս 34:8-14, Առակաց 11:29. Նոր կտակարան, Մարկոս 14:1-26 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։